Շնորհակալություն Տիկին Վարդանյան, Հայաստանում այսօրվա դրությամբ կա 13 քաղբանտարկյալ, եւ ես հարցը հնչեցնելուց առաջ թույլ տվեք հնչեցնեմ նրանց անունները։ Ուրեմն քաղբանտարկյալ են այսօր Հայաստանում Շանթ Հարությունյանը, Վարդան Վարդանյանը, Վոլոդիա Ավետիսյանը, Վահե Մկրտչյանը, Ալբերտ Մարկարյանը, Ալեք Պողոսյանը, Արմեն Հովանիսյանը, Ավետիս Ավետիսյանը, Լիպարիտ Պետրոսյանը, Հայկ Հարությունյանը, Մկրտիչ Հովանիսյանը, Սևակ Մնացականյանը, Տիգրան Պետրոսյանը։ Հիմա տեսեք այս դահլիճում, եւ դուք էլ ասցիք, որ որոշ վերապահումներ ունեք այն պնդումների կապակցությամբ, թե արդյոք դրանք քաղբանտարկյալ են, թե ոչ։ Ես կարծում եմ, որ ինքս կարող եմ հիմնավորել տեսակետը, թե ինչու են քաղբանտարկյալ, եւ քանի որ դուք մարդու իրավունքների պաշտպանության հարցերի հանձնաժողովի նախագահն եք, ես կարծում եմ, որ շատ հրատապ է, որ ձեր հանձնաժողովը, քանի որ գտնվում է հարցը ձեր հանձնաժողովի տիրույթում, առաջիկայում կազմակերպի լսումներ քաղբանտարկյալները Հայաստանում կամ քաղաքական դատավարությունները Հայաստանում կամ վերնագիրը դուք ինքներդ որոշեք, որպեսզի մենք հնարավորություն ունենանք հիմնավորել տեսակետները, թե ինչու են այդ մարդկանց համարում քաղբանտարկյալ եւ ինչու նրանք, ովքեր քաղբանտարկյալ չեն համարում, այդ դիրքորոշումն ունեն, որպեսզի հանրության համար պարզ լինի, ի վերջո որ տեսակետն է առավել հիմնավորված եւ առավել ծանրակշիռ։ Ես կարծում եմ, որ սա այնպիսի հրատապության հարց է, որ ազգային ժողովը չի կարող ուղղակի մնալ հայտարարությունների դաշտում, եւ այստեղ պետք են շատ կոնկրետ գործողություններ, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ կա այդ համոզմունքը, որ այդ մարդիկ քաղբանտարկյալ են, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրավունք ունեն իմանալ, թե ինչու համապատասխան միջոցներ չեն ձեռնարկվում, որպեսզի այդ մարդիկ անհապաղ հայտնվեն ազատության մեջ։ Մանավանդ որ մենք գիտենք, որ այսօր Հայաստանում կան մարդիկ, ովքեր մարդասպանություն են գործել, եւ ոչ միայն բանտում չեն գտնվում, այլև իշխանության ամենավերին օղակների կողմից ստանում են բարձրագույն պաշտոններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ձեր առաջարկը միանշանակ ընդունելի է, եւ ես կարծում եմ, մենք առաջիկայում կնախաձեռնենք այդպիսի լսումներ, որ գոնե որպեսի հստակություն մտցվի կամ այսպես կարծիքների միջև հակասությունները փորձվի հարթել։ Ինչ վերաբերում է նորից քաղբանտարկյալների խնդրին, ես պետք է այստեղ առաջ ընկնելով հա լսումներից մի միտք հայտնեմ, որ բազմիցս եմ հայտնել, Հայաստանի Հանրապետությունում դատավարությունները եւ ընդհանրապես այսպես քրական գործ հարուցելը եւ միջև դատան հաստելը բոլորովին այլ ընթացք է ունենում, այսինքն անձին որպես քաղաքական բանտարկյալ դիտելու փորձ երբևէ չի էլ արվել, այլ հակառակ անձին վերագրում են քրեական օրենսգրքով նախատեսված որևէ հոդված եւ բնականաբար այդ հոդվածով էլ դատապարտում են։ Սա առաջին դեպքը չէ, բնականաբար այդպիսի դեպքեր արդեն իսկ նախկինում էլ ունեցել են։ Հետևաբար ես կարծում եմ, որ ազգային ժողովն էլ դա այն վայրն է, որը որ բաց պետք է լինի տարբեր քննարկումների համար, եւ առաջիկայում, ինչ չէ, մենք պատրաստ ենք նախաձեռնել այդպիսի լսումներ, հանրային լսումներ, եւ որի ընթացքում կարծում եմ նաեւ դուք եւ մենք կանդրադառնանք այդ խնդրին։ Արձագանքի համար Նիկոլ Փաշինյան, համեցեք։ Շնորհակալ եմ դրական արձագանքի համար, ուղղակի մի դիտարկում։ Խորհրդային միության ժամանակներում է բոլոր քաղբանտարկյալներին դատել են խորհրդային միության քրեական օրենսգրքի հոդվածներով։ Այսինքն երբեք որևէ երկրում քաղաքական բանտարկյալների դատավարության օրենսգիր կամ քաղաքական հանցագործությունների օրենսգիր գոյություն չունի, բոլոր երկրներում էլ դատվում են քաղաքական բանտարկյալները քրեական հոդվածներով, եւ այսօր էլ Հայաստանի իշխող կուսակցության բազմաթիվ հիմնադիր անդամներ դատապարտվել են խորհրդային միության քրեական օրենսգրքով նախատեսված հոդվածներով, եւ իդեպ եթե հիշողությունս չի դավաճանում, այդ հոդվածների մեջ է եղել նաեւ խուլիգանությունը, որը հենց այսօր այդ նույն իշխանության կողմից վերագրվում է Շանթ Հարությունյանին եւ իր ընկերներին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Փաշինյան, իմ խոսքը նրա մասին էր, որ եթե տարբեր եվրոպական երկրներում դատանը կարող է անդրադառնալ նաեւ անձի առարկում
քաղաքական, այսպես ենթատեսք եւ տեքստ եւ նաեւ անձին դատապարտելիս քաղաքդվանտարկյալ ճանաչելու հարցին Հայաստանի Հանրապետությունում դա ընդհանրապես քննարկման առարկա չի դառնում։